Հարավային Կովկասը կարող է դառնալ տարածաշրջանային խաղաղության եւ կայունության կենտրոն, հայտարարել է Վրաստանի նախագահը։ Շատ գոհ եմ հարևան երկրների ղեկավարների հետ իմ հանդիպումներից, Հարավային Կովկասը տարածաշրջանում օազիս դառնալու ներուժ ունի, ասել է Միխեիլ Կավելաշվիլին, խոսելով Հայաստան եւ Ադրբեջան կատարած այցերի մասին։ Նրա խոսքով բոլոր երկրները գիտակցում են, թե որքան կարեւոր է Հարավային Կովկասում խաղաղությունը ոչ միայն տարածաշրջանի, այլև միջազգային հանրության համար։ Ըստ Կավելաշվիլու հարկավոր է վերջ տալ հակամարտություններին, կարգավորել հարաբերությունները եւ զարգացնել տնտեսությունը։ Ստամբուլում նոր ձերբակալություններ են, քաղաքապետարանի մի շարք աշխատակիցներ են բերման ենթարկվել կոռուպցիոն հանցագործություններ կատարելու մեղադրանքով։ Թուրքական ԶԼՄ-ների տվյալով ձերբակալման 47 արտոնություն է տրվել։ Կասկածյալների թվում են Ստամբուլի 3 խոշոր շրջանի, ինչպես նաեւ Ադանայի տեղական իշխանությունների ներկայացուցիչներ։ Ավելի վաղ կալանավորվել էր Ստամբուլի քաղաքապետ Էքրեմ Իմամօղլուն, ինչից հետո Թուրքիայում հակակառավարական ակցիաներ էին սկսվել։ Նա եւս մեղադրվում է կոռուպցիայի, փողերի լվացման եւ ահաբեկչության հետ կապ ունենալու համար։ Ընդդիմության համոզմամբ Էքրեմ Իմամօղլուի դեմ հարուցված գործը քաղաքական դրդապատճառներ ունի, քանի որ նա համարվում է առաջիկա ընտրություններում Ռաջեփ Էրդողանի հիմնական մրցակիցը։ Միջազգային հանրությունը դատապարտել է Իմամօղլուի կալանավորումը, այն անվանելով հակաժողովրդավարական քայլ։ Ռուսական զորքերը 107 հանոթաչու թռչող սարք են արձակել Ուկրաինայի ուղղությամբ։ Զապորոժիեի շրջանում 9-ամյա աղջիկ է զոհվել, կան վիրավորներ։ Սումիի մարզում պարտադիր տարհանում է հայտարարվել։ Որոշումն ընդունվել է հաշվի առնելով սահմանային շրջաններում գնդակոծությունների հետևանքով քաղաքացիական բնակչությանը սպառնացող վտանգը, նշել է շրջանի ղեկավարը։ Օրեր առաջ Ուկրաինայի նախագահը հայտարարել էր, որ Ռուսաստանը մտադիր է նոր հարձակում նախաձեռնել Սումիի ուղղությամբ։ Զելենսկու խոսքով ռուսական ուժերը կենտրոնացել են Կուրսկի մարզում, սահմանի մոտ զորքեր են կուտակվում։ Ռուսական կողմն էլ մեղադրել է Ուկրաինային Կուրսկի մարզին ԱԹՍ-ներով հարվածելու համար։ Հաղորդվում է, որ բնակելի տներ են վնասվել, կան տուժածներ, այդ թվում երեխաներ։ Դոնալդ Թրամփը կրկին հայտարարել է, որ հիասթափված է Ուկրաինային Ռուսաստանի հարվածներից, միևնույն ժամանակ նա չի քննադատել Վլադիմիր Պուտինին։ Ես շատ զարմացա, երբ թիրախավորվեց Կիևը, այն էլ ընթացող բանակցությունների ֆոնին, որոնք իմ կարծիքով կարող էին լավ արդյունք տալ։ Մենք պատրաստվում էինք լուծել խնդիրը, բայց հանկարծ հրթիռները հարվածեցին ուկրաինական քաղաքներին, մարդիկ զոհվեցին, մտահոգություն է հայտնել ԱՄՆ նախագահը։ Սպիտակ տանը կայացած մամուլի ասուլիսում լրագրողի նկատառմանը, որ Ռուսաստանի նախագահը շատ համառ մարդ է, Թրամփը հավելել է. Վոլոդիմիր Զելենսկին նույնպես համառ է։ Նա անդրադարձել է Իրանի եւ Գազայի շուրջ ստեղծված իրավիճակին։ Իսրայելը եւ Համասը մոտ են համաձայնությանը։ Իրանի հետ էլ միջուկային գործարք կնքելու հնարավորություն կա, ընդգծել է Դոնալդ Թրամփը։ Ստամբուլում ռուս-ուկրաինական բանակցությունների հնարավոր երկրորդ փուլին ընդառաջ հեռախոսազրույց են ունեցել Թուրքիայի եւ Ուկրաինայի նախագահները։ Վոլոդիմիր Զելենսկու խոսքով զրույցը բովանդակալից է եղել։ Շնորհակալություն հայտնեցի Անկարային Ուկրաինայի տարածքային ամբողջականությանը եւ ինքնիշխանությանն աջակցելու համար, հայտնել է Զելենսկին։ Նա տեղեկացրել է, որ Ռաջեփ Էրդողանի հետ քննարկել է Ստամբուլում Կիևի եւ Մոսկվայի թիմերի մայիսի 16-ի հանդիպումը, գերիների փոխանակման հարցը, հրադադարի հասնելու կարեւորությունը, ինչպես նաեւ Ուկրաինայի, Ռուսաստանի, Թուրքիայի եւ Միացյալ Նահանգների ղեկավարների մակարդակով քառակողմ հանդիպում կազմակերպելու հեռանկարը։ Էրդողանը եւս հայտարարել է, որ հրադադարը մեծ քայլ կլինի խաղաղության ճանապարհին։ Նրա համոզմամբ Պուտին-Զելենսկի հնարավոր հանդիպումն էլ կարող է արդյունավետ լինել։ Տեսլայի եւ SpaceX-ի ղեկավար գործարար Իլոն Մասկը լքել է ԱՄՆ կառավարության արդյունավետության դեպարտամենտի ղեկավարի պաշտոնը, որը նա զբաղեցնում էր Դոնալդ Թրամփի վարչակազմում։ Պետական ծառայության շրջանակում նրա հիմնական խնդիրն էր բարձրացնել կառավարության արդյունավետությունը, կրճատելով կառավարության ծախսերը եւ պաշտոնյաների թիվը։ Նա այդ պաշտոնում նշանակվել էր 130 օրով։ Թրամփը Մասկի մասնակցությամբ մամուլի ասուլիս է հրավիրել գործարարին հանձնել Սպիտակ տան խորհրդանշական ոսկե բանալին։ Մասկը հայտարարել է, որ չի խզում կապերը ԱՄՆ նոր վարչակազմի հետ եւ անհրաժեշտության դեպքում խորհրդատվություն կտրամադրի նախագահին։ Նրա խոսքով արդյունավետության դեպարտամենտը կշարունակի գործունեությունը։ Դոնալդ Թրամփը բարձր է գնահատել իր վարչակազմում Մասկի աշխատանքը, շեշտել, նա աշխարհի ամենահզոր բիզնես առաջնորդներից եւ նորարարներից մեկն է։ Սպիտակ տան ղեկավարը հավելել է. Ամերիկային Իլոն Մասկի մատուցած ծառայությունն աննախադեպ է ժամանակակից պատմության մեջ։ Դիանա Գասպարյան, լուրեր։